Շարունակում ենք եթերը, արտնացել եք, միացել եք, արդեն տեսնում եմ, հուսով եմ երաժշտությունը, որ հնչում է մեր եթերում, ձեզ ավելի օգնեց բացվել, արթնանալ, միանալ այս գեղեցիկ շաբաթորվան և նաև միանալ մեզ հյուրասենյակում, որովհետև իմ զրուցակիցն արդեն տաղավարում է և ես շտապում եմ նրա հետ շփվել ու հասկանալ տարբեր բաների պատճառները։ Արամ Շահբազյանն է մեր տաղավարում, Արամ բարի լույս։ Բարի լույս։ Առավոտյան տրամադրությունը գերազանց։ Իսկ գլխարկի Գլխարկը դա կարծես թե ինքը առանձին կյանքով ապրող ինչ որ մի կերպ արել։ Գլխարկը կոնկրետ ցանրային հեռուստատեսությանը կապ ունեցող գլխարկ։ Գիտեմ, ես սկսեմ դու շարունակես։ Այս գլխարկով մի անգամ եթերում չեն թողել որպեսի Արամը հայտնվի։ Այո։ Հանել են գլխարկը։ Այո։ Ինչից գլխարկը գազազել է և հաջորդ անգամ ասել է ես գալու եմ ու մտնեմ եթեր։ Այո, այդ եթե չեմ սխալվում 2014 թվականներ։ Այդքան վաղ է, գլխարկը, այսինքն համարյա ինձ մեծ է տարիքը։ Այո, ես այն ժամանակ ինչ որ մեր տարածաշրջանային ինչ որ ռոլիկ էի նկարում ու կար վրացական ինչ որ պարիխում մասնակցող, որ այդ գլխարկը մնացել էին օֆիսում, հետո Փարիզից եկավ Մինասյան Լևոնը, մենք միասին պիտի բարձրանայինք այս տաղավար, որ Մոսկվիչ իմ սերի պրեմիերան էր եղել, որպեսզի պատմեինք դրա մասին եւ այլն։ Եվ այդ ամեն մեկը ես մետ այս գլխարկից դրեցի։ Սև ու սպիտակ։ Հա, Լևոնը դրեց սպիտակը, ես սևը։ Հետո եկանք այստեղ, այստեղ այդ խումբը, որը աշխատում էր, ոչ մեկ մեզ չէր ճանաչում։ Ու Արմինեն այդ պահին այստեղ չէր ու բոլորը ասենց շատ վախեցած քչփչում էին բանին, քչփչում էին, հետո ինչ-որ մարդեն մանգալի բան եւ այլն, հետո տարան ես գլխարկներով գրիմ արեցին։ Ոչ ոք չանեց այս գլխարկը, ասես գրի մարեցին, եկանք նորից նստեցինք, իրենք գնում գալիս են խոճապարկ, ճիշտում են հեսա մեր հետն գալի, հետ եկավ Արմինեն, ասես Արամ, ես վստահ եմ, որ դու կատակ ես անում, ու հանեց գլխարկները մեր գլխից։ Ու մենք առանց գլխարկ տենց մտանք եթեր, հետո այս անգամ որ զանգեց, Արմինեն զանգեց, ասացի, գիտես, ասացի, ես առանց այդ գլխարկ չեմ գալու։ Ես պետք է գլխարկը դնեմ նոր գամ, ասած ինչ ուզում ես արա, արդեն ես քեզից օգնել եմ, ինչ ուզում ես արա, ես այդ գլխարկից դրել եմ ու եկել եմ, այսինքն բանը այն ձեր խմբից ձեր մի քանի հոգի այ այնեղ մեն երկա է, որ ասում են ինչքան է շոկ լինի գլխարկը մի հանի թե չէ, այս ինչքան է շոկ լինի, հիմա դե հիմա այս եղանակին ասեմ, որ լուրջ գլխարկ ասա, չէ՞։ Հա, այս շատ լուրջ գլխարկ է, բարձում է լավ էլ տակա պահում։ Բայց տաղավարում էլ շոկ է, բայց հովել է պահում, չէ՞։ Թե՞։ Հա, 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 ինքդ ես չի որ նեղվում եմ ես այս գլխարկ։ Արամն է Նիկոլյան տաղավով տարածքներում ես քանի օր, Արամին խնդրենք մի հատ էլ ինձ այսպեսի կոստյում կարի, ու մի անգամ էլ կարելի եւ տակ եւ հով լինել։ Արամ, հանրայինի հետ նոր նախագիծ է սկսում։ Արի մի քիչ վերադառնանք աշխատանքային պրոցեսին։ Կարող է նոր նախագիծ եմ սկսում, չգիտեմ, բայց հանրայինի հետ նոր նախագիծ եմ վերջացնում։ Հանրայինի հետ նոր նախագիծ ես վերջացնում։ Որն է այդ նախագիծը։ Հանրայինը մի հատ այդպես շարք ունի, երջանկության մեխանիկա, այդպես ինչ-որ հին ֆիլմերի ադապտացիաների հետ կապված ադապտացիաներ են անում։ Կոնկրետ այս նախագիծը առաջի սիրո երգն է, բայց ինքը ոչ մի ադապտացիա չի։ Ահա, կամ գրեթե ադապտացիա չի։ Գեղարվեստական ֆիլմ է։ Լիամետրաժ գեղարվեստական տարբերակով եւ մի քանի սերիանով տարբերակ ունի, երկու տարբերակ ունի։ Լիամետրաժ գեղարվեստական տարբերակը արդեն մոնտաժը ամբողջովին պատրաստ է, մոնտաժը։ Եվ մի տեսակ նույնպես ֆիլմին կարելի է առանձին վերնագի դնել, որովհետեւ ինքը այո, Արնո Բաբաջանին են նվիրված, կան երգերը, հնչում են, բայց ինքը ավելի շատ ժամանակային սերնդի եւ այդ սերնդի բենդերի մասին է։ Երաժշտական ավելի։ Երաժշտական բենդեր, ինքը շատ երաժշտական ֆիլմ է, շատ, օրինակ նոր ժամանակում, ասենք տվյալ բենդը, որի մասին մենք պատմում ենք, այդ լրիվ այդ յեյտասարտ այդ բենդը, իրանք ֆրիստայլներ են անում փողոցում եւ այլն, այդ տենց բանը, ու շատ տենց տեսարաններ կան, շատ տարբեր տեսարաններ եւ այլն, ծեծ են ուտում միշտ տենց այդ ֆրիստայլների պատճառով բա եւ այլն, տենց այդ կարգի ֆիլմ է, այսինքն իրեն ասել, ասենք առաջի սիրո երկ ադապտացիա, բանը, այնտեղ կան շատ տենց աղոթ հիշողություններ։ Ինչքանով է հեշտ մի ֆիլմ ստանալ այդ ամբողջ պատմությունից ու ստանալ մասերով
film. Gidec hamere anunere. Ai da, eu uzum hascam, ինչպես է սա. Hamere anunere, mi tesak, ոնց ասեմ, ես ինքս ընդհանրապես կողք չեմ դրան կամ կողք չի լինի դրան, մի տեսակ ասենք, ոնց ասեմ, պայմանավորության ժամանակ այնքան էլ ուշադիր չէի, որ լիամետրաժ տարբերակ կա իր, որովհետև պետք է լինի, որովհետև ասենք ես հաստատ դրան կվերաբերվեմ շատ, որովհետև ֆորմատները շատ տարբեր է եւ դու հաստատ մեծ կորուստներ կունենաս, այսինքն շատ ժամերից ստանալ ժամուկես, հա, մեծ կորուստներ կունենաս եւ ես բառացիորեն երբ որ այդ ամինչը տենց հաստատվեց, ասենք հմեկից գնելուց, ասենք գլուխս վառվում էր, որ ես մոտավորապես մտածում էի, որ պրավալ է լինելու այդ կամ այդ լիամետրաժ տարբերակը շատ վատն է լինելու, դրամատուրգիական գծեր էս կորցնելու, բնականաբար շատ ասելիքը էս կորցնելու, լիքը բաներ էս կորցնելու, ես չափազանց թերահավատ եմ նայում այդպես բաներին, ինքը բանա բայց թու աչքով չտա։ Իսկ եթե նախորոք, արդեն պարզ լինի, հնարավոր է այնպես հավաքել արդյունքում, որ ստացվի քո ուզածը։ Գիտեք, ինձ պարզվում նախորոք է պարզվում, ես ուշադիր չեմ եղել։ Չէ, հասկացա։ Չէ, գիտեք, այդ տարբերակում մի քիչ ուրիշ տար։ Դու առաջինը պետք է աշխատես լիամետրաժի վրա, այսինքն դու պետք է ունենաս կուր լիամետրաժի դրամատուրգիան, հետո նոր սերիայի համար սկսես իրան բացել, ինչ որ այսինքն պիտի լինել այդ ֆիլմը, որը հետո կոտրվեր, բաժանվեր, բայց մեր մոտ հակառակն է եղել, մեր մոտ եղել է սերիայի տարբերակը, հետո որից բան, բայց ասեմ, որ չգիտեմ, ինձ շատ օգնեցին իմ կոլեգան ընկերները, որ եկան, սկսեցին նայել այդ գծերը, պահել, հետո մատյուլները շատ է, ինչ ենք թողում, ինչ ենք անում, ինչ ենք ոնց ենք բանանում եւ հավաքեցին, այսինքն մենակ չեմ եղել, ասենք կողքս եկել են ընկերներս ու նստել են մանավանդ մարդիկ, որոնք այդ մատյուլերին ծանոթ չեն, իրենք լրիվ թարմ աչքով, որտեղ երբ որ դու մատյուլերին ծանոթ ես, լիքը բաներից չես կարող հրաժարվես, իսկ թարմ աչքը ինքը այդպես հանգիստ ուղիղ տեսնում ու նետում է. Իս դերասանների մասին ինչ կասես, լավ անցավ, դե հա, ես ասենք, ովքեր են ներգրավված, Վաթինյան մի կան, գլխավոր դերախաղում, երիտասարդ վարմց խաղում է Արսենը, Պարոնյան թատրոնից, Ղազնչեն մայրը մեկը, Իշխանը Ղարիբյան։ Մի խոսքով դերասանական Խորենը ապրում։ Խնդիրներ չեղան։ Խորենը Լևոնյան, եւ այդ դերասանական սաստավը, Խորենը, Վաթյան, Արենը, այդտեղ մի լավ դերասանական սաստավ կա, որը կոնկրետ մի ժամանակաշրջան է խաղում ինքը եւ սերիալի տարբերակում ինքը մի սերիան է, մի սերիան մի հատ ժամանակ, ոնց որ ասենք, ասենց պատմությունը գա հասնի մի տեղ, այդ մի սերիան մտնում ես լրիվ ուրիշ մի հատ ժամանակաշրջան, դու ես գալիս շարունակում ես այն պատմությունը գնաս, դե այդ դերասանական սաստավը խաղում են այդ ժամանակաշրջանը եւ դա 4-3 ֆորմատով սպիտակ հատված է, եւ ֆիլմում է կա այդ հատվածը, որը 4-3 ֆորմատով սպիտակ հատված է։ Երբ ենք ակնդետ հետևելու այդ ամենին, դե թվում է երևի տենց ամիս, ամիս ու կեսից արդեն ամենավերջն է մնացել, սկսում հիմա։ Շատ լավ, դուք նաև մի ֆիլմ եք նկարել, որը միայն 10 տարի անց Չնչիկ անունով 10 տարի անց նույնիսկ կորել էր, կային լուրեր, որ կորել էր նյութը, այ կպատմես մի քիչ, ով էր Չնչիկը, ինչ եղավ։ Հա, կորել էր Չնչիկը, ասենց ասեմ, Չնչիկը մատուռ տվեցին 2008-ին, ստոպ տվեցին 2009-ի դեկտեմբերի 20-ին, Չնչիկի հնչյունը վերջացնում են 2019-ի դեկտեմբերի 20-ին, այս վերջնական աշխատանքը, որից հետո արդեն հոլանդական մասը գնաց միքս անելու, դեկտեմբերի 20-ներից 10 տարի հետո, այդ ընթացքում ժապավենները կորեան ֆիլմի, որովհետև մենք նեգատիվները գտնվում էին Մոսկվայի Սալամանդրայում, եւ
Ինքան երկար մնաց, որ մոռացել էին։ Չէ, որ տեխնոլոգիական հեղափոխություն եղավ։ Ինքան փոխվեց։ Ժապավենը սկսեց պատմության գիրկը գնալ, աշխարհի լաբորատորիաները սկսեցին փակվել, չգիտեմ, բան ու ասենք մարդիկ սկսեցին ուրիշ տեխնոլոգիաներով աշխատել, ես մարդիկ էլ են փակվելուց եղել, եւ այսպես ասած որպես այնց ինչ ասեմ, այնց պայրադիշնի հրաժեշտի դինոշտիկներ, չէ, իրանք որոնք կարային ասենք վերցնեին այդ ժապավենները եւ ասենք կամ թողնեին այդ դեմը, որովհետեւ իրանցից հետո ինչ որ հաշվապահական կանտորա երեք է այդտեղ, որտեղ օպերատոր Մուսայելն Արմանը գնացել էր, որ տենա այդ սալամանդրոն բանը ինչ որ պահակ ասել էր ուստեղ հաշվապահական կանտորա, ինչ սալամանդրա, ինչ եք ուզում, ինչ եք ուզում, այդ մարդիկ հետո պարզվեց մենք մի 4 ամիս ինչքան ման եկանք մինչեւ այդ նախին սալամանդրայի տերերին գտանք ու ասացինք ուր են մեր ժապավենները, պարզվեց որ ինչ որ պահեստում Բելի Ստալբի արխիվում ինչ որ զանգել էին, ասել էին դեմ մոտ անտեր ինչ որ ժապավեններ կան, այս մարդիկ գրուզավիկով գնացին, այս բեռնատարը բարձրել էին առանց ընդունման հանձնման, բեռնատար մի բեռնատար այդքան շատ, դե մենակ մենք չենք անտեր, հասկացա, այնտեղ ուրիշ անտերներ էլ էին, կորած բոլոր կորած բաները հետ վերադարձվեցին, բարձրել էին տարը իրանց մոտ մեծ սենյակում գցել էին։ Հիմա արդեն այդ ֆիլմի աշխատանքները ավարտվել են, Տուսանի ֆեստիվալին է մասնակցել կոնկուրսում, այդ ֆիլմը կա, այդ ֆիլմը գոյություն ունի, այդ ֆիլմը շուտով իր պրեմիերան ունենալու եւ այլն, այդ ֆիլմը կա։ Այդքան ժամանակ հետո ֆիլմը հիմա երբ որ պատրաստում է իր այս վերջերս ոչ պատրաստ լինելը, փոփոխությունների կարիք շատ կա։ Այս միշտ լսել եմ այս հարցը, որ այսքան տարի որ այդ ֆիլմը որ մնացել էր այդպես, որ հիմա նայում էի այդքան տարի հետո, ոչ թե փոխել սցենար կա եւ այլն, այլ իհարկե եթե ես այս տարիքում նկարեի, շատ ավելի պրոֆեսիոնալ կնկարեի, որովհետեւ երբ որ ինքը փաստորեն այն ժամանակ եղել է դեբյուտ, այսինքն այդ ֆիլմը եղել է իմ դեբյուտը, որը իմ դեբյուտը չէր, այսինքն ինքը ասենք պետքա լիներ իմ առաջին լիամետրաժը, բայց ինքը փաստորեն դոկումենտալ լիամետրաժն է աշվելու, ասենք 5-րդն է կամ ասենց Սա առաջինն է նկարվել։ Հա, առաջինն է։ Դե նու առաջինը չի նկարվում, մի վախեցից հետո հետո է ինքը նկարվել, բայց այն ժամանակ արդեն իր ոնց որ ասած նախապատրաստականները կային։ Այսինքն երբ որ ես եկա մի վախեցի պրոյեկտը սկսելու, ինքը կար արդեն իր նախապատրաստական աշխատանքները, կար իր միջազգային ֆոնդերից գումարներ կար եւ այլն, ասենց բաներ ուներ ես պրոյեկտը, եւ այդ պրոյեկտը իսկական ցավով, ասենց դու ամենասարսափելի ոչ թե այն էր, որ դու ուրիշ ձև կնկարես կամ բան, այլ ինքը որ գիտեք, ասենք մի 3 տարի քնում էր, մեկ էլ ինչ որ մի հատ փող էր գալի, որ դու կարայիր ինչ որ մի հատ էտապ անցնել, դու այդ ամեն ինչը նորից սկզբից, զրոյից քո մեջ պետքա արթնացնես, նորից այդ ամեն ինչը գնաս տրամադրես քեզ անես, հետո անում ես ասենք չգիտեմ մի շապատ աշխատում ես, հետո նորից այդ ամեն ինչը այտենց անորոշ, իսկ ամենասարսափելի բանը անորոշությունն է, այտենց անորոշ սպասման մեջ ես, ի վերջո դե այդ ժապավենները գտնելուց հետո Մոսֆիլմում սքանինգ արեցին ֆիլմը, եւ ֆիլմը եկավ Հայաստան, եւ ի վերջո ֆիլմը Հայաստան գալուց հետո այն մի ժամանոց է հացադուլ եղավ, մի հատ այդ մի ժամանոց հացադուլն էլ հետը մինիմալ հնչյունի գումարներ տվեցին, մինիմալ այն առումով, որ եվրոպացիք էին անում հնչյունը, եւ եվրոպացիք ասացին, մենք համաձայն ենք այդ գումարով այս ֆիլմը անենք, այնտես հոլանդացիները, իր սերբերը եւ այլն իրանք էին անում հնչյունը, իրանք վաղուց էին այս պրոյեկտին ծանոթ, եւ իրանք ասացին, մենք կանենք, ի վերջո արեցին իրանք, հետո այնպես մի քիչ միասին մենք հոլանդացիները, դե կովիդ էր բան եւ այլն, հանդիպեցինք, Թիվլիզում աշխատեցինք, հետո իրանք գնացին Մյուսարեմ, ի վերջո ավարտեցինք այդ ֆիլմը, այդ ֆիլմը A կլասի ֆեստիվալը արդեն մասնակցել, ինչը որ ցավոք ստի մեր հայկական կինոյում ինքը մի քիչ այնպես հազվադեպ պատող երևույթ է, բայց իսկ փառատոնների մասնակցության մասին մի քիչ կոկը պատմես,
հաղթանակներ, մասնակցություններ, հրավերներ։ Ես անկեղծորեն ասած մի քիչ ավելի քիչ եմ սիրում դրա մասին խոսալ, այտենց ինչ որ մրցանակներ ունեմ, այտենց միտեղ պահած, այտենց այս վերջինս այն մի հատ թանգարան կա է գրականության եւ արվեստի, դրանք ինչ որ մարդկանց իրեր են պահում, այդ գիտեի։ Օրինակ ես ասենք պայմանավորվել եմ, որ քանի որ ես կարամ այդ ամեն ինչը կորցնեմ, կլինի բերեմ տամ։ Ձեզ ասում են հա հա կլինի, ու տանում ես, հանձնում ես իրանց, իրանք ինչ չէ գլխարկն էլ ինձ թվում է մի օրերից մի օր։ Այս գլխարկը Նարեկն է տվել Բամբիրի, այս Նարեկի գլխարկն է։ Դե ինձ թվում է, եթե գլխարկի վարսավիր ճարեք, կարելի է գեղեցիկ կտրվածք տալ, արդեն քոնը կլինի վերջնական։ Այս ըստ էության Նարեկի պրոչոսկն է, պետք է Նարեկից հարցնել ինքը ուզում է թե չէ, բանը։ Մինչ հետաքրքիր փոքրիկ խաղ անցկացնել եք հետ վերջում, մի քիչ կուզենայի քո կարծիքը լսել կինո, ընդհանրապես կինո ինդուստրիայի, կինո արտադրության մասին աշխարհում, մեզ մոտ, չգիտեմ, ամենտեղ կինոն ինչ վիճակում է ըստ քեզ։ Ես անընդհատ կրկնում եմ այդ, եթե հետևում ես, ամենաառաջինը կրթությունն է, կրթությունը սարսափելի վիճակում է, մեր մոտ կրթությունը սարսափելի վիճակում է, մի բառով ասած, և մասնագիտական առարկաներ կան կրթության, որ բացարձակ չեն անցնում և չեն տիրապետում, այն է իմ օֆիսում լիքը շրջանավարտներ են գալիս, պրոյեկտներ անում, այդ դռները միշտ բաց է, այդտեղ ուտում, ապրում, քնում և այլն, և գալիս են բավական, ասենք, վատ վիճակում, այսինքն լիքը պրոֆեսիոնալ բաներ մասնագիտական առումով չտիրապետելով, հա։ Ինչ անենք, որ տիրապետենք։ Ամենա ունենք մենք մասնագետներ, ովքեր կարող են սովորեցնել, բայց չունենք սովորելու, չենք ուզում սովորել, թե չունենք մասնագետներ։ Մասնագետները շատ քիչ են, շատ-շատ քիչ են այն պրոֆեսիոնալ մասնագետները, օրինակ նայեք, մենք մեր ինստիտուտում ասենք ունենք ինչ որ արվեստի կառավարման, չգիտեմ, ինչ որ տես բաժին, չէ՞, ըստ էության դա պրոդյուսերական բաժին է, չէ՞։ Հիմա եկի կարծենք, այդ ֆակուլտետը, այդ բաժինը, ինչքան գիտեմ, մի 17 տարի է կա կամ 18 տարի է։ Եկի կարծենք, որ այդ բաժինը կա, բայց մենք այսօր չենք կարա, չէ՞, մենք այդ բաժինը ավարտել պրոդյուսերի անուն տանք։ Չէ, երևի չէ։ Նե, այդ արդեն ողբերգություն է։ Իսկ ինչ լուծում կա, այո, դրան լուծում կա, դրանով շատ դուրս պետք է զբաղվել, գիտեք ինչ, մի տեսակ կինո արտադրությունը, այս տարի օրինակ կինոին տրամադրվող պետական գումարները բավական քիչ են եղել, շատ քիչ են եղել, եւ ամեն տարի երկու անգամ մրցութային ինչ որ այդ բան բացվում, դեդլայն բացվում, այս տարի մի անգամ է բացվել, շատ արագ փակվել, եւ այդ գումարները շատ քիչ են, եւ միայն գումարները չի, մեր մոտ անկախությունից հետո մինչեւ այսօր կինո ինդուստրիայի նկատմամբ պետական վերաբերմունք չկա, չկա, այդ սկսումը այդ նույն իմաստից կրթությունով, այդ սկսումը այդ շատ այդպես քիչ գումարները, այդ սկսումը այն օղակները կինոյում, որը պրոֆեսիոնալ առումով ասենք չկա, ասենք օրինակ դու կարա ասենք Հայաստանում մի հատ մարթանում տակ, որը դիստրիբյուտոր է, դու կարա մի հատ մարթանում տակ, որը ասենք կոնկրետ կարողանում է գոնե այն մինիմալ հայկական կինոթատրոնների ցանցով աշխատացնի, ես հասարակ բան ասեմ, կինոյի մասին օրենք էսքան ընդունում ենք ու չենք ընդունում, 2007 թվին եմ վրացիք ընդունել, մենք 2022 թիվ դեռ չենք ընդունել, ոչ, կարող եմ մյուս անգամ, երբ որ գաս ինձ հյուր, այդ հարցերը լրիվ լուծված լինեն, գան կլաբ բաներից խոսեմ, հա, այդքան ուշ պիտի գամ, հա, ինձ թվում էր ասում էի, ուրեմն չեմ գալու, կամ չգամ, որովհետև այդ հարցը չի լուծվի, չեմ գալի, կլուծվեն, ինձ թվում է հաստատ կլուծվեն, Արամ, այսօր puzzle-ի օրն է, գիտես, դե իհարկե մենք նշել ենք, խմել ենք puzzle-ի կենացը, բայց նրա հետ կապված նաև մի հետաքրի խաղ ենք պատրաստել, puzzle-ի մի քանի կտորից գուշակելու, թե որ ռեժիսորն է այդ մարդը, այդ puzzle-ի կտորներով փոքրիկ գուշակուկները մեր պատ էկրանին կդնենք, եւ հիմա դու կփորձես, եթե պատտվես, այսպես ավելի մոտիկից կտեսնես, այս տեսնում եմ, եթե հետ նայես, տես ավելի, օրինակ ով է այս մարդը ըստ քեզ, որ տաղանդավոր ռեժիսորը,
ես էլ շատ կդժվարանայի, չնայած որ ես գիտեմ ինձ համար մի քիչ հեշտ էր, հեշտ կլիներ։ Բոլորն որ կոստյումներով տղաները սպանում էին իրար, որ Սևամորթին գցեց մեքենայի տակ, որ Ումա Տուրմանը քիչ էր մնում մեռներ, այն էլ ասեղը հայտնվեց սրտում և նա վերադարձավ դեպի կյանք։ Տարանտինո։ Այո։ Գվենցի Տարանտինո, նո ես շատ, այս դեմքն էր կիսրտված։ Բայց հիմա այդ մարդը լրիվ ուրիշ դեմք է։ Այս մարդը այս դեմքը չի ինքը։ Քիթը ամբողջովին փոխվել է, որ հաստատ։ Եվ այսպես puzzle համար 2, հասա պիտի որ շատ արագ գուշակեն ինձ թվում է։ Մի րոպե։ Դովլաչեն։ Բնականաբար, ես ասացի չեմ, Իվարյան։ Խնդրեմ արդյունքում եւ այսպես ռեժիսոր համար 3 Այ շատ բարդ են արը։ Շատ էինք ծիծաղում, ռուսերեն էլ խոսում էր, որովհետև դեր հայ չէր ռուսերը։ Բաղրիկ Տանուշն էր նկարել, ես լավ չեմ հիշում։ Ռիազանը։ Ռիազանը։ Բաղրիկ Տանուշն ինքն էր։ Կամ Գայդանը, կամ ինքն է։ Ռիազանը։ Ռիազանը կամ Գայդանը։ Եվ այսպես էլի մնանք նույն ռուսաստանյան իրավիճակների մեջ, այս մեկը ես էլ ենք խաղում։ Ես չէի, ա, երկու հատ էլ կա դեռ։ Տարկովսկի։ Դե դու կիմանաս բնականաբար։ Այո։ Քիթն ու բեղերը։ Տարկովսկի ամեն ինչ։ Տարկովսկուց հետո ով կգա, որ ով կգա մեր պատեկրանին։ Այս դժվար է իրեն ասել ռեժիսոր։ Շատ հետ ենք գնացել մի քիչ ամեն ժամանակի մեջ։ Հավայց ռեժիսորը։ Բայց ո՞վ է, դու ասա, ես ասեմ։ Դու ո՞ւմ ես տեսել այս նկարում, ասա։ Էնշտեյնը։ Չէ։ Մի րոպե, որ հետ են գնացել։ Էնշտեյնը բեղավոր չէր։ Չէ։ Էնշտեյնը բեղավոր։ Ես գիտեմ, որ Հայզենբերգն էր բեղավոր, բայց մնացածին չգիտեմ։ Յուրի Երզնկյան։ Այ քո։ Ահա։ Հայես չմտածեցի։ Իհարկե դե լուսանկարներ կան, որ շատ բարդ է, եթե կտրատվում է հասկանալ թե ով է։ Անամայը դու գուշակեցիր համարյա բոլորին եւ մեր puzzle ռեժիսոր խաղը հաղթեցիր։ Հուսով եմ, որ գլխարկը չի կորի մինչեւ հաջորդ մեր տաղավար գալը։ Չես։ Եվ մյուս անգամ ես էլ կունենամ, երբ որ դու գաս, ես էլ անպայման գլխարկ կունենամ։ Շնորհակալություն Արամ ջան, մեր հրավերը չմերժելու համար։ Սպասում ենք նորությունների, ֆիլմերի։ Ամեն ինչ գնաց, սպասի միասին կգնանք։ Մեր եթերը շարունակվում է, բոլորին բարի լույս, արթնացեք, միացեք մեզ հանրայինի եթերում, մենք դեռ այստեղ ենք, շուտով հեռանալու ենք, մինչ հեռանալը հետևեք մեզ։